արևի ջերմացնող շողերի ու բերի հողի միախառնում, որից ծնունդ է առնում ծորենի յուրականչյուր հասկը։ Ալյուր Նալբանդյան պատրաստված է բացառապես բարձրորակ ծորենի հատընտիր սերմերից, առանց որևէ սննդային հավելումների։ Մենք ստանում ենք սննդարար ալյուր, որն ապացուցված է արտադրանքի յուրահատուկ համով և բուրումնավետ հոտով։ Ալյուր Նալբանդյան արտադրված է Հայաստանում։ Ջերմուկի հեքիաթային բնության մեջ է երկար փնտրված առողջությունն ու երիտասարդությունը։ Ջերմուկի Մոսկվա առողջարանային համալիր։ Բարձրակարգ սպասարկում, 3 անգամյա համեղ և առողջարար սննդացանք, խաղասրա, 1-2-3 սենյականոց, դելյուքս և լյուքս դասի շքեղ համարներ, նաև նորապսակների համար։ Հանգիստը կարող եք համատեղել բուժիչ լոգանքներով, ծնցուղներով ու տարբեր լվացումներով, ինչպես նաև ֆիզիոթերապիա, բուժական մերսումներ, գալոթերապիա և առողջության պահպանման ուղված տարատեսակ այլ պրոցեդուրաներ, և այս ամենը բավական մատչելի գներով։ Ջերմուկի Մոսկվա առողջարանային համալիր, երբ հանգիստն ու առողջությունը միավորվում են։ Այն, ինչ բրկում է շատերի աչքից, հայտնվում է անցուդարձի խոշորացույցի տակ ողջույն։ Ես Արեգ Գրիգն եմ, կենտրոնի եթերում մայիսի 31-ի անցուդարձն է։ Ֆրանկլին Գոնսալեսի արտահանձման գործընթացը շարունակվում է։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի որդին Նարեկ Սարգսյանը, որ հուլիսից գտնվում էր հետախուզման մեջ, դեռևս չի արտահանձնվել հայկական կողմին։ Հիշեցնեմ, իրավապահները նրան հայտնաբերել էին Չեխիայում Ֆրանկլին Գոնսալես անվամբ։ Ըստ որոշ տեղեկությունների, նա Չեխիա իրավապահներից ապաստան է խնդրել։ Դատախազությունից այս հանգամանքը չեն մեկնաբանում, իսկ ֆակտոր կետեմի այն հարցին, թե ինչ փուլումը արտահանձման գործընթացը, պատասխանեցին, որ միջազգային իրավական փաստաթղթերով սահմանված ընթացակարգերով էքստրադիցիոն գործընթացը շարունակվում է։ Նարեկ Սարգսյանը մեղադրվում է ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու և թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց պրեկուրսորների ապօրինի շրջանառությունն իրականացնելու կամ պատրաստելու նպատակով կամ դրանց ապօրինի իրացնելու հատկանիշներով։ Թողած դատարաններ, ազգային ժողովը եկել է պահում եք Սորոսի գրասենյակը, ցուցարարների և ոստիկանության միջև քաշքշուկ է եղել։ Յուբկով տղեկ եկել մտել են ոստիկանության բաժին ու ծեծի են ենթարկում։ Հիմա ես եկել եմ ստեղ իմ ակցիան անելու։ Այս մասին այսօր մայիսի 31-ին հայտարարել է հասարակական գործիչ Նարեկ Մալյանը։ Նշեն, որ վետո հասարակական քաղաքական շարժումը ինքնաբուխ ակցիա իրականացրել բաց հասարակությունների հիմնադրամի գրասենյակի դիմաց։ Նարեկ Մալյանը, երբ փորձել է մոտենալ հիմնադրամի գրասենյակին, ոստիկանության աշխատակիցները սկսել են հրել նրան և սկսվել է քաշքշուկ։ Ձենդ մի բարձրացրու պատգամավորի վրա, լարված իրավիճակ ազգային ժողովի դիմաց։ Հոյդա Հայաստան երիտասարդական միության ահազանգ նախաձեռնության անդամները բողոքի ակցիան իրականացրել ազգային ժողովի բակում։ Նրանք պահանջել են չեղարկել եկամտային հարկի համահարթեցման ծրագիր և դեմ քվեարկել հարկային օրենսգրքի փոփոխությունների նախագծին։ Չենք ասում են ձենդ մի բարձր պատգամավոր է դիսկոս։ Ես գիտեմ ո՞ն օտոքոսը։ Չի կարելի դիսկոսը անդրադարձը, որ արգենենք ինչ ունենք տոնը տալու։ Հա։ Տոնը։ Ձեզի արգենք։ Ինքն էլա պատգամավոր։ Հա, ուրախ։ Նախագծին կողմ արտահայտվող յուրաքանչյուր պատգամավոր պետք է հստակ գիտակցի, որ ինքնանձամբ պատասխանատու է լինելու բնակչության մեծամասնության կյանքի որակի վատթարացման համար, նշում են ակցիայի մասնակիցները։ Նրանց հետ հանդիպեցին իմ քայլը խմբակցության պատգամավորներ Հայկ Գևորգյանը և Բաբկեն Թունյանը։ Մասնակիցները, սակայն, հանդիպում էին պահանջում խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցի հետ։ Օրվա կարևորագույն իրադարձություններին կրկին կանդրադառնանք թողարկման երկրորդ հատվածում, իսկ մինչ այդ առաջարկում եմ միասին աչքի անցկացնենք մայիսի 31-ի մամուլը։ Փաշինյանը շատ ծանր է տարել Տոնոյանի ու Վանեցյանի բարձր ռեյտինգը, ինչու է Սանասարյանի գործը յուրօրինակ ստուգ տվել։
իրատես թերթը գրել է, ասում են, թե իշխանության առաջին դեմքի մակարդակով շատ ծանր են տարել Գելափի հարցումը, ըստ որի երկու ուժայինները Տոնոյանն ու Վանեցյանը անչափ բարձր ռեյտինգ ունեն։ Իշխանական աղբյուրների փոխանցման պայցուցանիշներից առաջ էլ իշխանության առաջին դեմքի մակարդակով փորձեր արվում Դավիթ Սանասարյանի գործը այնպիսի նրբությամբ գործարկել, որ համ ոչխարները կենթանի մնան, համ գայլերը կուշտ։ Ասել է, Ռուսաստանը բավարարված զգա իրեն Պուտինին ֆուկ անող Սանասարյանին գործից հանելու, անկյուն քշելու նոմինացիայով, համ էլ Վանեցյանի ռեյտինգով Նիկոլին հավասարվելու, մնացյալ սորոսականներին անկյուն չքշելու առումով։ Նույն աղբյուրների փոխանցման դատախազությունում Սանասարյանի գործն արագ տեմպերով յուրօրինակ ստուգ է տվել, Քոչարյանի դատին վազքով մասնակցող գլխավոր դատախազի թեթև ձեռքով։ Դրա համար էլ Վանեցյանը պահանջում է իրականացնել համակարգային վեյթինգ դատարանների, դատախազների և մնացյալների նկատմամբ։ Էթիկապես ճիշտ չեմ համարում այդ մասին հիմա խոսել, Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի կողմից աջակցության մասին ժողովուրդ թերթը գրել է։ Արցախի նախկին վարչապետ Ազատ Հայրենիք կուսակցության առաջնորդ Արայիկ Հարությունյանը ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում անդրադարձել է հարցին, որ որպես թեկնածու առաջիկա նախագահական ընտրություններում իրեն սատարելու է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, էթիկապես ճիշտ չեմ համարում այդ մասին հիմա խոսել։ Կարող եմ մի բան հստակ ասել, Արցախի ներկա և ապագա բոլոր իշխանությունները պետք է շատ ջերմ և փոխհամաձայնեցված հարաբերություններ ունենան Հայաստանի իշխանությունների հետ։ Մենք երկու պետություն ենք, մեկ հայրենիք։ Այս սկզբունքով պետք է առաջնորդվի յուրաքանչյուր պետական բարձրաստիճան հայ պաշտոնյա։ Դա իմ խորին համոզմունքն է, պնդել է Հարությունյանը։ Ինչ վերաբերում է իր հաղթանակին, Հարությունյանն ասել է, բազմիցս հայտարարել են, որ ընտրապայքարը պետք է ծավալվի ծրագրերի միջև։ Ինչքանով կապահովի իմ հաղթանակը, միանշանակ կախված կլինի, թե որքանով ընդունելի կլինեն այն ծրագրերը, որոնք կներկայացնեմ Արցախի ժողովրդին։ Արցախի նախկին վարչապետի յուրաքանչյուր հարցազրույցից հետո տարածաշրջանում առաջանում է օճառի լուրջ դեֆիցիտ։ Երբ ես հետևում եմ Արցախի նախկին վարչապետի, որը հավակնում է դառնալ Արցախի նախագահ, հայտարարություններին, ինձ մոտ տպավորություն է, որ Արայիկ Հարությունյանը մեկ օրվա ընթացքում սպառել է տարածաշրջանի ողջ օճառը։ Կարծում եմ, Արայիկ Հարությունյանի յուրաքանչյուր հարցազրույցից հետո տարածաշրջանում առաջանում է օճառի լուրջ դեֆիցիտ։ Երևույթն այնքան նողկալի է, որ անգամ չեմ ցանկանում դրա մասին ավելին որևէ բան ասել։ Առավոտ կետեմի հետ զրույցում ասել է Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը, անդրադառնալով Արցախում սպասվող նախագահական ընտրությունների շուրջ զարգացումներին, մասնավորաբար այն իրողությանը, որ Արցախի նախկին վարչապետ Արայիկ Հարությունյանը վայելում է կամ փնտրում է Հայաստանի իշխանությունների հովանավորությունը, և իր բոլոր հրապարակային ելույթներում, հարցազրույցներում առիթը բաց չի թողնում Հայաստանի իշխանություններին, մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանին գովերգելու։ Արցախի նախագահին որոշելու է Արցախի ժողովուրդը, և օճառն առած Հայաստանում աջակցություններ և տանիքներ փնտրելը պատիվ չի բերում որևէ թեկնածուի, եզրափակել է զրուցակիցը։ Քաղաքապետարանը որոշել է կամազների գինը գանձել սանիթեքից, ինչ մեխանիզմ են բանեցնում, հրապարակ թերթը գրել է։ Երևանի քաղաքապետարանը, որը որոշել է սանիթեքին դուրս մղել աղբահանության և սանմաքրման ասպարեզից ու այդ նպատակով 5 հատ կամազ աղբահավաք մեքենա է ձեռք բերել, որ համայնքային կառավարման հիմնարկի միջոցով իրականացնի աղբահանությունը, այժմ հաջորդ խմբականակի կամազների գինն է որոշել գանձել սանիթեքից։ Մոտավորապես այսպիսի մեխանիզմ է գործում, քաղաքապետարանը սանիթեքին է ուղարկում համապատասխանության ծանուցում, նշում են այն հասցեն, որտեղ կա աղբահանության խնդիր և սանիթեքը պետք է աղբը վերացնի ու լուսանկարներ ուղարկի քաղաքապետարան, որ տարածքը մաքրված է։ Եթե լուսանկարներ չեն ուղարկվում, ձախողման ակտ է կազմվում, որի հիման վրա սանիթեքը տուգանվում է, ընդ որում տուգանքի չափը պրոգրեսիվ սկզբունքով աճում է, նախորդ անգամները տուգանել են 13 ապա 26 միլիոն դրամ, հաջորդը հավանաբար ավելի մեծ թիվ կլինի։ Լավատեղիակ աղբյուրը պնդել է, որ այս տուգանքներով փորձում են սանիթեքից ստանալ կամազների գումարը, իսկ սանիթեքը վերջին տարիներին հարյուրավոր նամակներ է գրել քաղաքապետարանին, հիմնավորելով, որ անհրաժեշտ է գոնե 10%-ով բարձրացնել աղբահանության գումարը, քանի որ իրենց պայմանագիրը կնքելու պահից հետո մեծապես աճել է աղբի քանակը, իսկ իրենց տրամադրվող գումարները մնացել են նույնը, ինչը պայմանագրի պայմանների խախտում է։ Ապաստան, Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն ստանալու նպատակով հայ պաշտոնյաների դիմումները շատացել են, ժամանակ թերթը գրել է։ Ըստ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մեր աղբյուրի, վերջին շրջանում հաճախակիացել են արագացված կարգով Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու նպատակով նախկին և ներկա պաշտոնյաներից ստացվող դիմումները։ Սա անմիջական կապ ունի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին պետ Միհրամ Պողոսյանին իրավապահ մարմիններին չհանձնելու Ռուսաստանի իշխանությունների որոշման հետ։ Հայ պաշտոնյաները համարում են, որ Հայաստանի քաղաքացիությունը հուսալի պաշտպանություն է Հայաստանի իշխանությունների կողմից իրականացվող քաղաքական և քրեական հետապնդումներից պաշտպանվելու համար։
Կարեն Կարապետյանը, Ռուբեն Հայրապետյանն ու Հրայշ Թովմասյանն Արցախում, ինչ է քննարկվել փականդիպումներում, իրատես թերթը գրել է։ Նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը, ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանն ու սահմանադրական դատարանի նախագահ Հրայշ Թովմասյանն օրեր առաջ Արցախում են եղել ու հանդիպումներ ունեցել նախագահ Բակո Սահակյանի, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի, պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանի եւ այլ պաշտոնյաների հետ։ Հանդիպումները հիմնականում փակ են եղել օրակարգում հայաստանյան իշխանությունների վարած քաղաքականությունը։ Երկուստեք դժգոհել են նոր կառավարիչների քայլերից, հատկապես դժգոհ ու վրդովված է եղել Ռուբեն Հայրապետյանը, ասել է իրատեսի աղբյուրը։ Արցախի իշխանություններն էլ իրենց հերթին են դժգոհել մանավանդ վերջին զարգացումներից եւ ազատության հրապարակում հնչած կոչերից։ Ընդգծել են նաեւ, որ երկրի նորօրյա պատմության մեջ առաջին անգամ Արցախը պաշտոնապես չի մասնակցել Հայաստանում տեղի ունեցող տոնական միջոցառմանը՝ Հայաստանի առաջին հանրապետության տոնին։ Շարունակում ենք թողարկումը։ ՀԿՑ-ն կպարզի, թե ով է հրամայել քաղաքացիական հագուստով ոստիկաններին բռնություն գործադրել Էլեկտրիկ Երևանի ցուցարարների նկատմամբ։ Ըստ Epress.am լրատվական կայքի, նրանց մի մասը դեպքից հետո պարգևատրվել է, մի մասը ավելի բարձր պաշտոն ստացել։ Epress.am լրատվական կայքի հրապարակման հիման վրա Հելսինկյան քնչական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակի հանցագործության մասին հաղորդումը 2019 թվականի ապրիլի 23-ին կցվել է Էլեկտրիկ Երևանի վերաբերյալ Հայաստանի քնչական ծառայությունում քննվող քրեական գործին։ Այս մասին Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակի նախագահ Արթուր Սակունցին տեղեկացրել է հատուկ քնչական ծառայության խոշտանգումների եւ մարդու դեմ ուղղված հանցագործությունների քննության վարչության պետի տեղակալ Ավետիսյանը։ Epress.am-ը 2019 թվականի մարտի 12-ին Էլեկտրիկ Երևանի կորած մեղադրյալներից շատերը բարձր պաշտոններ են ստացել վերնագրով, հրապարակման մեջ ներկայացրել էր 2015 թվականի հունիսի 22-ի լույս 23-ի գիշերը էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ ցույցի մասնակիցների նկատմամբ բռնություն կիրառած քաղաքացիական հագուստով 39 օպեր լիազորների լուսանկարները, ոմանց անունները ևս հայտնի են։ Ըստ լրատվական կայքի, նրանց մի մասը դեպքից հետո պարգևատրվել է, մի մասը ավելի բարձր պաշտոն ստացել։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին ուղղված հանցագործության մասին հաղորդման մեջ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի Գրասենյակը վկայակոչել է նաև լրագիր կետեմ լրատվական կայքում հրապարակված տեսանյութեր, որոնցում երևում է, որ քաղաքացիական հագուստով ոստիկանները հատուկ մշակված պլանով բռնության գործադրմամբ մերման են ենթարկում խաղաղ ցուցարարներին։ Հյուսիս հարավ ճանապարհ հատվածի շինարարությունն իրականացնող ընկերությունների աշխատակիցներն այսօր կառավարության դիմաց բողոքի ակցիա են իրականացրել։ Շինարարական կազմակերպությունների իրավաբան Արմեն Սակապետոյանը լրագրողների զրույցում նշել է, որ կառավարությունում այսօր քննարկում է եղել, որի ժամանակ պայմանավորվածություն է ձեռք բերվել ժամանակավորապես դադարեցնել բողոքի գործողությունները։ 1.5 ամիս հետո, եթե չլինեն մեր համար ցանկալի լուծումներ, հնարավոր է, որ բողոքի ակցիաները շարունակվեն։ 1.5 ամսվա ընթացքում կառավարությունը մեզ պետք է ներկայացնի խնդրի լուծման տարբերակներ, այդ թվում նաև մեր կողմից կատարված առաջարկի վերաբերյալ դիրքորոշում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կառավարությունը ներկայումս վարում է բանակցություններ կորսանկորվեմ կազմակերպության հետ խնդրի ընդհանուր կամ համապարփակ լուծման վերաբերյալ։ Միջադեպ վարորդի եւ անթույլատրելի հատվածով փողոցը հատող մի խումբ զինծառայողների միջև լուրեր կոմի զրույցում այս մասին պատմել է վարորդ Վահան Ջանոյանը։ Զեբրան 20 մետրային կողմ է, բայց պաշտպանության նախարարությունում բան չի փոխվել, հետնել բայևիկները սահմանի տեղը եկել են Երևան, ասել են։ Նա պատմել է, որ նոր Քմարաշի Թևոսյան Հովանեսյան փողոցների խաչմերուկ չհասած, տեսնելով անթույլատրելի հատվածով փողոցն անցնող զինծառայողներին, հարակարգելակել է եւ ձայնային ազդանշան տվել։ Մեքենայի ազդանշանը փոքրինչ բարձր է, երևի դրանից վրդոված սկսեցին առաջանալ դեպի ինձ։ Երբ ասացի, չեք տեսնում 20 մետրային կողմ զեբրանը, ինչու եք այստեղով անցնում, ավելի բորբոքվեցին քաշքշոց, սկսվեց հայհոյանքներ, հնչեցրինք միմյանց նկատմամբ։ Մեքենայից դռները հասցրեցի փակել, թե չէ մոտ 30 հոգով մտնելու էին ներս։ Քիչ անց իրենց, երևի թե հրամանատարն էր, եկավ իրենց տարավ, ասել ենա։ Նրա խոսքով պաշտպանության նախարարի մամուլի խոսնակարծրուն Հովանեսյանը մեկնաբանել է, թե գուցե քայլեր թե ինանում դրա համար են այդտեղով անցել, ասաց կպարզեն մեղավոր են թե ոչ, բայց չեմ հասկանում, ինչ կա այդտեղ պարզելու, եթե ներքին ծառայողական կարգն է խախտված, նշել է Վահան Ջանոյանը։ Եվ վերջում, ինչպես է վնասվել Երևանի նորաբաց այգու բրոնզաձույլ արձանը, տարատեսակ վարկածներ առաջադրող հրապարակումների հետքով ոստիկանությունը ստուգումները իրականացրել, վերցվել եւ ուսումնասիրվել են տարածքի տեսախցիկների տեսաձայնագրությունները։
Ստուգվել է գույքի դիտավորյալ վնասում առկա է, թե ոչ, բացատրությունը վերցվել այգու տեխնիկական սպասարկող աշխատակցից։ Վերջինս նշել է, որ այգու մենեջերն իրեն տեղեկացրել է, որ վնասվել էր արձանի թևը։ Նրանք արձանը տեղափոխել են վերականգնելու։ Տեսագրության ուսումնասիրությամբ պարզվել է, որ պարբերաբար երեխաներ են խաղացել արձանի մոտ, բարձրացել վրան և հնարավոր է, որ թևը կարող էր վնասված լինել խաղացող երեխաների պատահական դիպչելու հետևանքով։ Արձանի մոտ խաղացող երեխաներին արձանագրել էր նաև տարածքի տեսախցիկը։ Տեսագրության ուսումնասիրությամբ պարզվել է, որ նրանց կողմից արձանը վնասելու դիտավորություն չի եղել։ Այդ մասին հայտարարել էր նաև Վարդանյան ընտանիք բարեգործական հիմնադրամի տնօրենը, ասված է հաղորդագրությունում։ Ահա այսպիսին էր մայիսի 31-ի անցուդարձը։ Դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ձեզ մաղթում եմ խաղաղ և անվրդով գիշեր։ Ես Արեգ Գրիգն եմ։